Օրբանի քաղաքականությունը ինքը պատմական փորձի վրա է հիմնվում։ Օրբանը այդպես անհատականություն չի, որ հասկանում է, որը որ չէ, իրենք հրաշալի գիտեն ինչ ասել է գցվել։ Ի տարբերություն Օրբանի եւ հունգար ժողովրդի մենք ցավոք սրտի այդ գցվելու բաներից հեռու ենք։ Մենք հələ գցվեցինք շատ վաղուց, հələ ես չեմ գնում 1916-21 թիվ Կիլիկիայի հայություն Ֆրանսիայից գցվեցինք, ռեալ կորցրեցինք 100,000 կոտորած, 400,000 փախստական։ Գցվեցինք 2022-ի հոկտեմբերի 6-ին, նույն Ֆրանսիայից եւ Եվրամիությունից, երբ որ Արցախը ճանաչվեց Ադրբեջանի մաս եւ Ալիևին իրավունք տրվեց հակաահաբեկչական գործողություն անել Ադրբեջանում, հակառակ դեպքում իր տարածքում Արցախի դեմ, հակառակ դեպքում ինքը չէր անի։ Ադրբեջանը կռվի չէր գնա, որտեղ ուներ 4 խոչընդոտող փաստաթուղթ, 4 եռակողմը։ Պուտինի ստորագրությունը ոնց ինքը պիտի արհամարեր։ Միակ հնարավոր տարբերակը, որ ասել ես չեմ պատերազմում, այնտեղ ահաբեկիչներ են,